Ռուս գործընկերներից ակնկալում ենք արդյունավետ եւ անկեղծ համագործակցություն անվտանգային եւ տարածաշրջանում տևական խաղաղության հաստելու հարցում։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը երրորդյա պաշտոնական այցով Ռուսաստանի Դաշնությունում էր։ Ադրբեջանական զինված ուժերի դուրսբերումը Հայաստանի ինքնիշխան տարածքից առաջնահերթ խնդիր է։ Ալեն Սիմոնյանը հանդիպել է շվեցարացի գործընկերներին։ Անհնար է խոսել խաղաղության մասին, մինչ կրակում են քեզ վրա, մինչ օկուպացնում են քո տարածքները։ Ազգային ժողովի պատվիրակության անդամները ելույթ են ունեցել Եվրոխորհրդանի խորհրդանական վիայաժողովի աշնանային նստաշրջանում։ Ընդլայնվում է միջխորհրդանական համագործակցությունը։ Հայ խորհրդարանականները մասնակցել են միջազգային խորհրդանական կառույցների աշխատանքներին։Երրորդյա պաշտոնական այցով Մոսկվայում է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը։ Խորհրդարանի նախագահը նախ առանձնազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնային ժողովի պետական դումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինի հետ, որին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը։ Ռուս գործընկերների հետ հանդիպման առանցքային հարցերից է եղել Հայաստանի Հանրապետության դեմ Ադրբեջանի զինված ագրեսիան։ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ագրեսիայի նոր փուլ է սկսել։ Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի տարածքի խորքում մի քանի ուղություններով ինտենսիվ գնդակոծել են ոչ միայն Հայաստանի զինված ուժերի դիրքերը, այլև քաղաքացիական ենթակառուցվածքների օբյեկտները։ Ցավալի փաստ է, 207 զոհ ու վիրավորներ ունենք։ Ալեն Սիմոնյանը Հայաստանի միջազգայնորեն ճանաչված ինքնիշխան տարածքի դեմ Ադրբեջանի լայնածավալ հարձակումը անվանել է ԱՊՀ տարածքում Ադրբեջանի կողմից զավթողական նպատակներ ունեցող վտանգավոր միտում։ Անդրադառնալով ՀԱՊԿ-ի գործունեությանը, ազգային ժողովի նախագահը նշել է, որ այն չի կարողացել իր անդամներից մեկի դեմ ագրեսիային արձագանքել օպերատիվ ու արդյունավետ։ Ալեն Սիմոնյանը ընդգծել է, որ Հայաստանը անվտանգության մասով երկարաժամկետ լուծումների ժամանակ չունի։ Խորհրդարանի նախագահը հույս է հայտնել, որ ՀԱՊԿ աշխատանքների ընթացքում մշակված առաջարկությունները իրենց լուման կներդնեն իրավիճակի ապաեսկալացման և մեր տարածաշրջանում կայունության հաստատման գործում։ Հայ-ռուսական դաշնակցային փոխգործակցությունը հիմնված է մեր երկրների ժողովուրդների միջև պատմականորեն ձևավորված բարեկամության վրա, նշել է Ալեն Սիմոնյանը։ Արձանագրվել է, որ երկկողմ կապերի շարունակական զարգացման երաշխիքը քաղաքական ակտիվ երկխոսություն է բոլոր մակարդակներում, մասնավորապես երկու երկրների ղեկավարների միջև, որոնք նախանշում են համագործակցության դինամիկան բոլոր ոլորտներում։ Ընդգծվել է երկկողմ հարաբերությունների ամբողջ սպեկտրում խորհրդարանական փոխգործակցության առանցքային դերը։ Կարևորվել է Հայաստանի ազգային ժողովի և Ռուսաստանի դաշնային ժողովի համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի գործունեությունը, փաստվել է, որ աշխատանքները պետք է շարունակել համակարգային հիմքի վրա, ունենալով զարգացման հստակ կոլեգիալության և ռազմավարական գործընկերության պահպանման սկզբունքներով նախանշված վեկտոր։ Անդրադարձ է եղել Ռուսաստանի Դաշնությունում հայկական սփյուռքին և Հայաստանում բնակություն հաստատած Ռուսաստանի Դաշնության բազմահազար քաղաքացիներին առնչվող հարցերին։ Մեր դիրքորոշումը միանշանակ է, ադրբեջանական զինված ուժերը պետք է լքեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Ներկայացնելով Հայաստանի դեմ Ադրբեջանի զինված ագրեսիայի մանրամասները, նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի հետ հանդիպման ժամանակ։ Ծավալուն անդրադարձ է եղել Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման անհրաժեշտությանը, որի ժամանակ հաշվի կառնվեն և կերաշխավորվեն Լեռնային Ղարաբաղում բնակվող հայերի իրավունքներն ու անվտանգությունը։ Հայաստանի Հանրապետությունը կործադրում է բոլոր ջանքերը, որպեսզի մեր տարածաշրջանում հաստատվի ամուր խաղաղություն։ Վստահ եմ, որ դա նաև լիովին համապատասխանում է Ռուսաստանի Դաշնության ռազմաբարական շահերին, շեշտել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը։ Զրուցակիցները արձանագրել են, որ երկկողմ կապերի շարունակական զարգացման երաշխիքը ակտիվ երկխոսությունն է, որի շրջանակում առանձնացվել է խորհրդարանական փոխգործակցության նշանակալի դերակատարումը։ Հատուկ ընդգծվել է երկու երկրների խորհրդարանների պրոֆիլային հանձնաժողովների համատեղ գործունեությունը, որտեղ ձևավորվել է համատեղ նիստերի պրակտիկան։ Հաջորդ ամիս Երևանում նախատեսվում է ազգային ժողովի տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի և պետական դումայի ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման ու հայրենակիցների հետ կապերի կոմիտեի համատեղ նիստը։ Ալեն Սիմոնյանը Վալենտինա Մատվիենկոին հրավիրել է Երևան։ Հայաստանը մեզ համար ոչ միայն դաշնակից է, այլ նաև եղբայրական ջերմ հարաբերություններով են կապված, նշել է Վալենտինա Մատվիենկոն, սիրով ընդունելով հրավերը։ Ռուսաստանի Դաշնություն պաշտոնական այցի շրջանակում Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը հանդիպումներ է ունեցել պետական դումայի բոլոր խմբակցությունների ներկայացուցիչների հետ։ Մենք հիմա շատ անհանգիստ ժամանակներում ենք ապրում, ինչն անմիջական ազդեցություն է ունենում երկրների ու ժողովուրդների վրա։ Եդինայա Ռասիա կուսակցության խմբակցության ներկայացուցիչների հետ հանդիպմանը, նշել է ազգային ժողովի նախագահը, հավելելով, որ ռուս գործընկերներից ակնկալում է արդյունավետ ու անկեղծ համագործակցություն անվտանգային և տարածաշրջանում տևական խաղաղության հասնելու հարցերում։
Քննարկվել է հայ-ադրբեջանական սահմանում տիրող իրավիճակը։ Հայկական կողմը ռուս գործընկերներին է փոխանցել ադրբեջանական ագրեսիայի հետևանքով Ջերմուկ առողջարանային քաղաքում ստեղծված իրավիճակը ենթակառուցվածքներին հասցված վնասները։ Մենք որպես իշխող կուսակցություն պատրաստական ենք ձեր բարձրացրած հարցերի շուրջ տարբեր ձևաչափերի քննարկումներ ու խորհրդակցություններ անցկացնել, ասել է խմբակցության ղեկավար Վլադիմիր Վասիլևը։ Հանդիպմանը բարձր է գնահատվել միջխորհրդարանական բարեկամական խմբերի փոխգործակցությունը։ Հայ-ռուսական համագործակցության օրակարգին առնչվող հարցեր հայ խորհրդարանականները քննարկել են ԿՊՌՖ խմբակցության ներկայացուցիչների հետ։ Հապկի գործունեությանը վերաբերող հարցերի Հայաստանում Ռուսաստանի քաղաքացիների կեցության առնչվող խնդիրների շրջանակին անդրադարձ է եղել Նովուե Լյուդի կուսակցության խմբակցության հետ հանդիպմանը։ Մանրամասներ են ներկայացվել 44-օրյա պատերազմի և այս պահին Հայաստանի տարածք ներխուժած ադրբեջանական զինված ուժերի գործողությունների մասին։ Սպրավիտլիվայա Ռասիա զա պրավդու և ԼԴՊՌ կուսակցությունների խմբակցությունների ներկայացուցիչների հետ հանդիպումների ժամանակ Հասկային ժողովի պատվիրակության անդամները քննարկել են անվտանգային խնդիրներին վերաբերող, ինչպես նաև հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններին առնչվող հարցեր։ Ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը այցի շրջանակում Ալեքսանդրովյան այգում ծաղկե պսակ ու ծաղիկներ է դրել անհայտ սիմվոլի հիշատակին։ Արցախահայությանը Հայաստանի քաղաքական օրակարգին վերաբերող հարցեր են քննարկվել Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եւ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Ալեն Սիմոնյանը ներկայացրել է վերջին շրջանում միջազգային գործընկերների հետ հանդիպումների, ինչպես նաեւ օրեր առաջ Ռուսաստանի Դաշնություն կատարած այցի մանրամասները։ Կողմերը արձանագրել են, որ Հայաստանի եւ Արցախի միջև բարձր մակարդակի շփումները երբեք չեն դադարում։ Երկու ժամ տևած հանդիպմանը արցախցի գործընկերների հարցերին տրվել է սպառիչ պատասխաններ։ Հոկտեմբերի 13-ից 17-ն աշխատանքային այցով Հայաստանում են Շվեցարիայի համադաշնության ազգային խորհրդի պատգամավորներ Ստեֆան Մյուլեր, Ալտեր Մատին և Միշել Մատերին։ Պատգամավորները նախատեսում են այցելել ադրբեջանական զինուժի կողմից հրաձգության ենթարկված բնակավայրեր։ Դուք այցելելու եք Ջերմուկ, որտեղ ականատես կլինեք ադրբեջանական ագրեսիայի հետևանքներին, նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Շվեցարիայի խորհրդարանականների հետ հանդիպման ժամանակ։ Ստեֆան Մյուլեր, Ալտեր Մատի խոսքով Շվեցարիա-Հայաստան բարեկամական խումբը Հայաստան է եկել հստակ նշելու, թե ով է ագրեսորը և ասելու, որ տեղեկացված են, թե ինչ է կատարվում հայ-ադրբեջանական սահմանին։ Կողմերն անդրադարձել են ադրբեջանական վերջին ագրեսիայի հետևանքներին։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ մանրամասները հաղորդել զոհերի գնդակոծված ենթակառուցվածքների մասին։ Ալեն Սիմոնյանը երախտիքի խոսքեր է ասել շվեցարացի գործընկերներին ադրբեջանական ագրեսիայի և դրա հետևանքների մասին շվեցարական կառավարության հետ խոսելու համար, նշելով, որ սպասում է գործունք հայլերի։ Արձանագրվել է, որ ադրբեջանական զինված ուժերի դուրսբերումը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից առաջնահերթ խնդիր է, իսկ ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառումը անընդունելի։ Հանդիպմանը կողմերը փաստել են փոխգործակցության լայն ասպարեզ կա խորհրդարանականների համար, ուստի անհրաժեշտ է օգտագործել բոլոր հնարավորությունները։ Հանդիպման ավարտին ազգային ժողովի նախագահը համոզմունք է հայտնել, որ Հայաստան այցելությունից հետո պատգամավորները կբազմապատկեն ջանքերն իրականությունն անաչառ ներկայացնելու Հայաստանին, հայ ժողովրդին, հայոց անկախ պետականությանը նեցուկ կանգնելու ուղղությամբ, միաժամանակ չմոռանալով Արցախի ժողովրդի իր հայրենիքում ազատ եւ անվտանգ ապրելու իրավունքը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ հանդիպումից հետո տեղի է ունեցել շվեցարացի պատվիրակների մամուլի ասուլիսը, որի ընթացքում նրանք հանդես են եկել հայտարարությամբ։ Ադրբեջանը վերջին միջադեպի պատասխանատվության ամբողջ կրողն ու մեղավորն է։ Նրա հարցակումը միջազգային իրավունքի ոտնահարում է եւ հետեւաբար հանցագործություն, որը պետք է միանշանակ դատապարտվի միջազգային հանրության կողմից։ Շվեցարացի խորհրդարանականներն ընդգծում են, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունն անխախտելի հիմք է տարածաշրջանում կայուն խաղաղության համար։ Միջազգային հանրությունը պետք է անհապաղ և առանց երկմտելու իր տեղը ցույց տա ագրեսոր ազգին և գործի հանուն Հայաստանի խաղաղության և պաշտպանության։ Հայերի դեմ տասնամյակներ շարունակ էթնիկ անհանդուրժողականության և կատաղի ռասայական ատելության տարածումից հետո Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական տիրապետության տակ անցնելն անհնար է պատկերացնել։ Գերեվարված հայ զինվորների նկատմամբ աննկարագրելի դաժանությունը և անմարդկային հանցավոր գործողությունները նկարահանվել և հպարտորեն հրապարակվել են սոցիալական ցանցերում ահաբեկչություն իրականացնելու ակնհայտ մտադրությամբ։ Շվեցարիայի խորհրդարանականներն ընդգծել են, որ իրենց այցը Հայաստան վկայում է, որ Շվեցարիան ժողովրդավարության մարդու իրավունքների կողքին է և ձգտում է պաշտպանել հայ ազգը բռնապետությունից և ճնշումներից։ Շվեցարիայի համադաշնության ազգային խորհրդի պատգամավորներն այցելել են նաև ծիծեռնակաբերդի հուշահամալիր։
Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի աշնանային նստաշրջանը մեկնարկել է հոկտեմբերի 10-ին։ Նիստերի առաջին օրը քննարկման են դրվել Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները, հարձակում Հայաստանի ինքնիշխան տարածքների վրա, քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորում, ռազմագերիների անմարդկային խոշտանգումներ։ Նստաշրջանի բացմանը վեհաժողովի նախագահ Թոնի Քոքսը հանդես է եկել հայտարարությամբ։ Այս էսկալացիան Եվրոպայի առջև ծառացած մարտահրավերներից է, որը պետք է արժանանա վեհաժողովի ուշադրությանը։ Հորդորում եմ երկու երկրներին կրկնապատկելու ջանքերը հակամարտության խաղաղ և երկարատև լուծում գտնելու համար։ Էսկալացիան բացասական ազդեցություն է ունենում հարավային Կովկասի տարածաշրջանի միլիոնավոր մարդկանց կյանքերի վրա։ Այս նստաշրջանն առանձնացավ։ Եվրոպայի աչքին Ադրբեջանն ագրեսոր էր, կար հասիական գնահատական սեպտեմբերի 13-ից սկսած Բաքվի հանցագործությունների նկատմամբ։ Ակնհայտ էր, որ ադրբեջանական պատվիրակները մենակ էին մնացել իրենց խավիարների հետ, նրանց մենությանը միայն սատարում էին մեծ եղբոր պատվիրակները։ Քաղաքական խմբերում ընդգրկված գրեթե բոլոր պատգամավորներն իրենց ելույթներում հստակ մեսիջներ են հղել Ադրբեջանին։ Վեհաժողովականներին ցնցել էր հայ ռազմագերիների նկատմամբ իրականացված անմարդկային գործողություն տեսանյութերը։ Ես ստացել եմ տեսանյութ, որում հայ ռազմագերի կնոջ սարսափելի մահապատիժներ։ Ապշած եմ այդ դաժանությունից և դա միակ տեսանյութը չէ, որտեղ նման սարսափելի հանցագործություն է կատարվում ադրբեջանական զինուժի կողմից։ Դա ռազմական հանցագործություն է։ Տպավորիչ էր նաև ԵԽԽՎ պատգամավոր Իռլանդիան ներկայացնող Փոլ Գավանի ելույթը։ Ադրբեջանական զինված ուժերի կողմից ռմբակոծվել են քաղաքացիական ենթակառուցվածքները, ինչը պատշաճ արձանագրված է, նշել է պատվիրակն ու հավելել, որ թիրախավորվել են Ջերմուկը, Գորիսը, Կապանը, Վարդենիսը, Սիսյանը, Սոտքը և այլ բնակավայրեր։ Կառույցում մեր երկրի ազգային ժողովի պատվիրակության ղեկավարը ելույթում խոսել է բաց։ Ինչու նման բան տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ, քանի որ ագրեսորը նախկինում չդատապարտվեց։ Վերջին նիստի ժամանակ այստեղ էի, խոսում էի Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական հերթական ներխուժման մասին, որը տեղի էր ունեցել 2021 թվականին։ Խոսում էի հայ ռազմագերիների մասին, որոնք դեռ պահվում են Ադրբեջանում։ Հիմա մի քանի ամիս անց ունենք նոր ագրեսիա, նոր օկուպացիա, նոր ռազմագերիներ։ Նրանցից ոմանք սպանվել են, կան կադրեր, որտեղ երևում են, որ նրանք երևալվելուց անմիջապես հետո մահապատժ են ենթարկվում ադրբեջանցիների կողմից։ Ռուբեն Ռուբինյանի խոսքին հաջորդել է Սամաթ Սեյիդովի բոցաշունչ ելույթը կրկին իրենց ոճի մեջ, կրկին ժխտողական ավանդույթով։ Սակայն այս անգամ նրանց պատմություններն անհետաքրքիր էին եվրոպական քաղաքական ընտանիքի համար։ Բացառությամբ Ադրբեջանի և Թուրքիայի ներկայացուցիչների բոլոր ելույթ ունեցողները ըստ էության հստակ գնահատական էր տվեցին Ադրբեջանի ագրեսիային, ընդգծեցին այն հանգամանքը, որ Ադրբեջանը թույլ է տվել մարդու իրավունքներ լրջագույն խախտումներ, ընդգծեցին այն հանգամանքը, որ ադրբեջանական զորքերը պետք է դուրս մղվեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից։ Սա չափազանց կարևոր նվաճում պետք է համարեմ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ առաջին անգամ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում այս համատեքստում նման միամուր աջակցություն ստացավ Հայաստանի պատվիրակությունը և հայկական դիրքերը ըստ էության ամրապնդվեցին։ Այս ամենի ֆոնին ադրբեջանցիները փորձել են առաջ տանել մտածածին սցենարներ։ Նրանք փորձեին կատարում վերադառնալ 90-ականներ և մեղադրել Հայաստանին մտածածին մեղադրանքներով։ Ես ստիպված էի պատասխանել, ասելով հետևյալը, որ գիտեք ինչ կա, եթե մենք վերադառնում ենք անցյալ, արեք վերադառնանք 1915 թվական, արեք վերադառնանք Շուշիի ջարդերի ժամանակահատվածը և եկեք հասկանանք, թե ինչ է տեղի ունեցել իրականում այս առավել քան 100 տարվա ընթացքում։ Դրանից հետո կարծես թե որևիցե արձագանք չեղավ։ Այս նստաշրջանում քննարկվել է նաև Թուրքիայի ստանձնած պարտավորությունների կատարման վերաբերյալ զեկույցը։ Այդ համատեքստում Արմեն Ռուստամյանը փաստել է, որ Թուրքիան օգտվել է ներկայիս աշխարհակարգի փլուզման գործընթացից և համատեղ ծրագրերը առաջ մղելու համար կրտսեր եղբոր հետ ստեղծում է նոր բնագծեր։ Իմ ելույթի մեջ հստակ ներկայացրեցի այն, որ Թուրքիան բնականաբար Ադրբեջանի հետ համակայլ փորձում է Հայաստանից կորզել նորանոր զիջումներ, և դա կատարում է ուժի սպառնալիքի և ուժի ուղղակի կիրառման միջոցով։ Հիշատակեցի նաև այն, որ այդ մոտեցումը հակահայկական չի փոխվում Թուրքիայի մոտ, մասնավորապես նրա արտգործ նախարարը հենց այստեղ Ստրասբուրգում իրենց թուրքական համայնքին կոչ է արել նոր հարձակումներ սկսել հայկական սփյուռքի վրա, որ Եվրոպայում է։ Արմեն Գևորքյանն էլ փաստել է, որ ԵԽԽՎ-ն և եվրոպական արժեքների վրա հիմնված որևէ կազմակերպություն պետք է թույլ չտա Թուրքիային սպասարկելու իր կարճաժամկետ շահերը զոհաբերելով երկարաժամկետ եվրոպական վստահությունը։
Նիստերի նախավերջին օրը ԵԽԽՎ Հայաստանի հարցով համազեկուցողները հանդես են եկել կոչով։ Մտահոգված են Ադրբեջանի զինված ուժերի կողմից ենթադրյալ պատերազմական հանցագործությունների մասին հաղորդումներով, նշել են համազեկուցողներն ու հստակ մեսիջներով դիմել Ադրբեջանին։ Մինչ երկու կողմերը միմյանց մեղադրում են ռազմական գործողությունների վերսկսման համար, ադրբեջանական զինված ուժերը զավթել են Հայաստանի տարածքը։ Խախտելով Հայաստանի տարածքային ինքնիշխանությունը և Եվրախորհրդի կանոնադրության հակամարտությունները խաղաղ ճանապարհով կարգավորելու Ադրբեջանի պարտավորությունը։ Ուստի ադրբեջանի իշխանություններին կոչ են կանում անհապաղ հետ քաշվել Հայաստանի տարածքի բոլոր հատվածներից և ազատ արձակել իրենց վերահսկողության տակ գտնվող ռազմագերիներին։ Միայն դիվանագիտական միջոցները կարող են հանգեցնել տևական և արդար կարգավորման, որն օգուտ կբերի երկու պետությունների բնակչությանը։ Նստաշրջանի վերջին օրը վեհաժողովականներին Հայկ Մամիջանյանը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության նարնչող խնդիրները։ Մարդիկ, որոնք խաղաղ ապրում էին իրենց հայրենիքում ու հույս ունեին, որ ուժի չկիրառում բարերն ազդեցություն ունեն, դաժանորեն խաբվեցին, նշել է պատգամավորը։ Նիստերին զուգահեռ Ստրասբուրգում ազգային ժողովի պատվիրակները հանդիպումներ են ունեցել ԵԽԽՎ տարբեր կառույցների ներկայացուցիչների հետ, քննարկել հայ ռազմագերիների Ադրբեջանում պահվող այլ անձանց նկատմամբ վերաբերմունքը։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի հաջորդ նստաշրջանը տեղի կունենա 2023 թվականի հունվարին։ Կին զինծառայողները սարսափելի դաժանությամբ սպանվել են ոչ միայն նրա համար, որ հայեր էին, ոչ միայն նրա համար, որ զինվորականներ էին, այլ որովհետև հայ կանայք էին։ Ավելի ուշ մենք նորից ունեցանք սարսափազդու տեսանյութ, որը տարածվել էր սոցիալական ցանցերում։ Ադրբեջանցի զինվորները Հայաստանի ինքնիշխան տարածքում գնդակահարում են մի խումբ հայ ռազմագերիների։ Այսպիսի վայրագությունները հետևանք են Ադրբեջանում հայատիրատության հետևողական պետական քաղաքականության, որն իրականացվում է պետական մակարդակով, դրսևորվում հասարակական կյանքում։ Միջխորհրդանական միության 145-րդ վեհաժողովում ազգային ժողովի պատվիրակության անդամ Հասմիկ Հակոբյանն անդրադարձել է Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության դեմ Ադրբեջանի սանձազերծած նոր ագրեսիային, նշելով, որ այն ուղեկցվել է պատերազմական հանցագործություններով, քաղաքացիական բնակչության և ենթակառուցվածքների միտումնավոր թիրախավորման դեպքերով միջազգային և մարդասիրական իրավունքի կոպիտ խախտումներով։ Նա անգծել է միջազգային հանրության կարևոր դերն այդպիսի պատերազմական հանցագործությունները կանխելու հարցում։ Պատգամավոր Ծովինար Վարդանյանն իր ելույթում խոսել է 2018 թվականին Հայաստանում խաղաղ թավշյա հեղափոխության և Հայաստանի քաղաքական կյանքում կանանց ներգրավվածության մասին։ Հայաստանի ժողովուրդն ընտրել է ժողովրդավարությունը որպես խաղաղության և բարգավաճման միակ երաշխիք։ Դժբախտաբար, այժմ Հայաստանի երիտասարդ ժողովրդավարությունը վտանգված է, ասել է պատգամավորը, անդրադառնալով սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի կողմից իրականացված լայնամասշտաբ հարձակումներին Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա, որի հետևանքով ունենք հարյուրավոր զոհեր, այդ թվում քաղաքացիական անձանց շրջանում։ Հայաստանը շարունակում է կիրառել բոլոր հնարավոր միջազգային մեխանիզմները, որպեսզի վերականգնի տարածքային ամբողջականությունը և ապահովի խաղաղությունը տարածաշրջանում։ Այսօր մեր միջազգային գործընկերների շնորհիվ փխրուն հրադադար է և կարևոր որոշում կա Հայաստանում հաստատելու Եվրամիության քաղաքացիական առաքելությունը, որն անհրաժեշտ է Հայաստանին։ Ծովինար Վարդանյանն ընդգծել է խաղաղության և անվտանգության հարցում Հայաստանի հանձնառության մասին։ Միջխորհրդանական միության 145-րդ վեհաժողովը տեղի ունեցել Ռուանդայի Կիգալի քաղաքում հոկտեմբերի 11-ից 15-ը։ Ազգային ժողովի Հայաստան-Իրան բարեկամական խումբը ամենաընդգրկուններից է։ Ջերմ գործընկերային հարաբերություններ են հաստատված Իրանի Մեջլիսի համանուն բարեկամական խմբի հետ։ Գևորգ Պապոյանի գլխավորած պատվիրակությունը օրերս է վերադարձել Թեհրանից, բազմաթիվ հանդիպումներ, աշխատանքային առարկայական քննարկումներ, համագործակցության հեռանկարային պայմանավորվածություններ։ Պատգամավորն առանձնացնում է Մեջլիսի փոխնախագահի և արտաքին գործերի նախարարի հետ հանդիպումները։ Իրանի բարձրաստիճան և հեղինակավոր պաշտոնյաների կողմից ևս մեկ անգամ վերահաստատվեց այն մոտեցումը, որ Հայաստանի տարածքային ամբողջականությանը Իրան ամբողջապես աջակցում է և Հայաստանը իրավունք ունի բոլոր գործողությունները ձեռնարկել իր տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար, և Իրանը նաև այդ համատեքստում կարող է նաև որոշակի աջակցություն ցուցաբերել մեզ։ Հայկական պատվիրակության ղեկավարը Մեջլիսի գործընկերների հետ հանդիպմանը երախտագիտությունը հայտնել սեպտեմբերի 21-ին ընդունած հայտարարության համար, որով ըստ էության դատապարտել էին ադրբեջանական ագրեսիան Հայաստանի հարավային և հարավարևելյան սահմանների ուղղությամբ, և սա նաև շատ կարևոր քաղաքական ուղերձ էր իր մեջ պարունակում և նաև որոշակի զգաստացնող դերակատարում է ունեցել մեր կարծիքով։
Ինչպես փաստում է Գևորգ Պապոյանը, այցի շրջանակում ձեռք է բերվել նաև միջազգային հարթակներում միմյանց սատարելու պայմանավորվածություն։ Հայաստանի Իրան օրակարգում գտնվող գրեթե բոլոր հարցերի շուրջ կա երկուստեք հետաքրքրվածություն, նշում է պատգամավորն ու հավելում. Առհասարակ Իրանի հետ մեր հարաբերությունները բարեկամական են, դաշնակցային են եւ այստեղ շատ կարեւոր է, որ բոլոր հարցերը, որոնք որ մենք քննարկում ենք, արտաքին քաղաքականից մինչեւ տնտեսական հարցեր, դրանց հիմքում գրեթե չկա մի իրավիճակ, որը դա միայն Հայաստանին է ձեռք տալիս կամ միայն Իրանին։ Բոլոր հարցերը, այսպես ասած, 100% փոխշահավետության կոնտեքստում են դիտարկվում։ Հարևան երկրի տնտեսական ոլորտի պատասխանատուների հետ հանդիպումների առանցքում էլ եղել են գազ, էլեկտրաէներգիա ծրագրի ծավալների ավելացման հնարավորությունները։ Մինչև 7 անգամ մեր կարծիքով հնարավորություն կա ավելացնելու ծավալները, ինչպես նաև երկարաձգելու գործնեության ժամկետը, որ այս պահին մինչև 26 թվականն է։ Բազմաթիվ այլ ծրագրեր կան, որոնք օրինակ թուրքմենական գազը սվոփ տարբերակով Հայաստան փոխադրելու հնարավորությունը, Հայաստան-Իրան էլեկտրահաղորդման երրորդ գծի շինարարությունը։ Անդրադարձ է կատարվել նաև հյուսիս հարավ ճանապարհին, որը հիմնականում անցնում է Սյունիքի մարզով։ Պապոյանը նշում է, որ իրանական ընկերությունները լրջորեն հետաքրքրված են ճանապարհի որ հատվածի կառուցման աշխատանքներով։ Ըստ վերլուծությունների դա դառնալու է տնտեսական նոր ուղի։ Իրանը շատ մեծ process է սկսել, որը պետք է պարսից ծոցը կապի Սև ծովի հետ, եւ այս գործընթացում Հունաստանը, Բուլղարիան, Վրաստանը, Հնդկաստանը եւ այլ երկրներ ստեղության մասնակից են դառնելու, եւ Հայաստանը այդ միջանցքի կարեւոր կետերից մեկն է դառնալու, եւ այստեղ էլ համաձայնագրի կնքման process-ի մեջ ենք։ Առաջիկայում հնարավոր է վերանայվի հայկական բեռնափոխադրումների համար իրանական բյուջե վճարվող տուրքը։ Հիմա գիտեք $120 տուրք կա, երբ որ հայկական ավտոմեքենաները իրանական տարածք են մտնում, տեսա նաև այդ պատրաստակամությունը ստեղության այդ տուրքը վերացնելու Հայաստանի համար, ինչը իր մեջ եւ քաղաքական կարևոր ուղերձ է պարունակում եւ երկու տնտեսական հարաբերությունների զարգացմանն է միտված։ Ներկայում մեր երկրից Իրան արտահանվում են էլեկտրաէներգիա, ծխախոտ, ապակյա տարաներ, երկաթյա ձուլակտորներ եւ շոկոլադե արտադրանք։ Ներմուծվում են գազ, նավթամթերք, պատրաստի երկաթյա կոնստրուկցիաներ, ցեմենտ, միրգ ու բանջարեղեն։ Այդուհանդերձ Պապոյանը կարծում է, որ տնտեսական հատվածում կա չօգտագործված ներուժ։ Մեր թիրախը 1 միլիարդի հասնելն է մեր առևտրաշրջանառությունը, եւ մենք կարծում ենք, որ շուտով դրանք հասնենք, որովհետեւ օրինակ միայն 2022 թվականի առաջին 8 ամիսների տվյալներով մոտ 44%, ավելի քան 43% մեր առևտրաշրջանառությունը նախորդ տարվա համեմատ աճել է։ Քննարկումներից անմասն չեն մնացել գյուղատնտեսական եւ հանքարդյունաբերական ոլորտները։ Կան ներդրումային գաղափարներ, համատեղ արտադրության ծրագրեր, մասնավորապես ավտոմոբիլաշինության մեջ։ Արցախի ժողովրդի ինքնորոշման հարցը մնում է օրակարգում եւ սպառված չէ, հակադարձելով ադրբեջանական կողմի այն պնդմանը, թե այլևս Լեռնային Ղարաբաղի հակամարտություն եւ արցախահայության ինքնորոշման հարց գոյություն չունի, ասել է Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդանական վեհաժողովի, մշակութային, կրթության եւ սոցիալական հարցերի հանձնաժողովի 59-րդ հեռավար նիստի ժամանակ։ Պատգամավորը խոսել է 2022 թվականի սեպտեմբերյան ագրեսիայի պատճառով Հայաստանի տարածքում հազարավոր ներքին հանվածների երկրի սուվերեն տարածքների բռնագրավման մասին։ Այս շաբաթ Ռուսաստանի Պերմ քաղաքում հրավիրվել էր միջ տարածաշրջանային արտահանման հարցերին նվիրված համաժողով, որն ըստ պատգամավոր Ալեքսեյ Սանդիկովի սեպտեմբերին Երևանում կայացած ռուս-հայկական համագործակցություն նոր մարտահրավերներ եւ հնարավորություններ թեմայով միջ տարածաշրջանային 9-րդ համաժողովի տրամաբանական շարունակությունն էր։ Այն համաժողովի ընթացքում բարձր էր գնահատվել այն, որ Ռուսաստանի առանձին միավորները մարզերը արդեն սերտ համագործակցության մեջ են Հայաստանի մարզերի հետ, շուրջ 9 մարզ ռուսական արդեն համագործակցում է Հայաստանի տարբեր մարզերի հետ։ Բացի դրանից մենք օրինակ այս ամառ Կրասնոյարսկում կայացած հայ-ռուսական միջխորհրդարանական վեհաժողովի ընթացքում նույնպես բարձրացրել ենք այդ հարցը եւ առաջարկը Կրասնոյարսկի մարզը նույնպես համագործակցի Հայաստանի ուգդից ու կլորո մարզի հետ, Պերմի շրջանը տնտեսական պոտենցիալ ունի հենց Հայաստանի հետ ուղիղ համագործակցելու։ Պատգամավորը նշել է, որ համաժողովի ընթացքում կիսվել է թե հայ-ռուսական, թե ԵԱՏՄ շրջանակներում միջտարածաշրջանային համագործակցության փորձով։ Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը հանդիպել է Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավոր Սեբաստիեն Դելոգյուի հետ։ Արման Եղոյանն ընդգծել է Ֆրանսիայի առանցքային դերը Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի կասեցման եւ դրա հետևանքների հաղթահարման ուղղությամբ իրականացվող աշխատանքներում։ Նա կարևորել է աշխարհակահաղաղական դժվարին ժամանակներում սերտ եւ արդյունավետ փոխհարաբերությունների զարգացման անհրաժեշտությունը։ Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավորը բարձր է գնահատել երկու պետությունների միջև ձևավորված հարաբերությունները։
2022 թվականին սկսված աշխարհաքաղաքական խորհրդեղաշարժերն ու դրան զարգացման միտումներն ի թիվս այլ հարցերի հանգեցրել են նաև միգրացիոն հոսքերից ավալների կտրուկ ավելացման։ Հայաստանը ևս անմասն չի մնացել այդ երևույթների ազդեցությունից։ Սկզբնական շրջանում նկատվեց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետների մեծ ներհոսք դեպի մեր երկիր, որը մինչև օրս կրում է շարունակական բնույթ։ Այս տարվա ընթացքում ԵԱՏՄ անդամ երկրներից, հատկապես Ռուսաստանի Դաշնությունից դեպի մեր երկիր պարբերաբար շարունակվել է նաև այլ ոլորտի մասնագետների ներհոսքը, ինչը հատկապես մեծացել է սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին։ Ազգային ժողովի տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նիստում քննարկվել են ԵԱՏՄ անդամ երկրներից դեպի Հայաստան աշխատանքային միգրացիայի ազդեցությունը, մեր երկրի տնտեսության վրա միգրացիոն հոսքերի արդյունավետ կառավարմանը, հյուրանոցային տնտեսությունը, բնակվոնդի ծավալներին առնչվող հարցեր։ Մինչև սույն թվականի փետրվար ամսվա զարգացումները Հայաստանը ԵԱՏՄ շրջանակներում հիմնականում հանդիսանում էր աշխատուժ արտահանող երկիր, քանի որ տարեկան միջին մոտ 80-ից 100 000 մեր հայրենակիցներ սեզոնային ժամանակավոր աշխատանք էին մեկնում, մասնավորապես Ռուսաստանի Դաշնություն։ Փոխնախարարը պարզաբանել է, որ ԱՊՀ և ԵԱՏՄ անդամ երկրների քաղաքացիները մինչև 180 օր կարող են ազատ մնալ համաձայնության անդամ հանդիսացող երկրի տարածքում։ Այդ ժամկետը լրանալուց հետո, եթե ԵԱՏՄ անդամ երկրի քաղաքացին ցանկանում է մնալ տվյալ երկրում, ապա գործատուի հետ աշխատանքային պայմանագրի առկայությունը հնարավորություն է ընձեռում ԵԱՏՄ անդամ երկրի տարածքում մնալ անժամկետ։ Մյուս կողմից Ռուսաստանի Դաշնություն և Հայաստանի միջև արկա կարգավորումներով քաղաքացիները, որոնք հաշվարվում են ժամանակավոր երկրի որևէ բնակության հասցեում, այդ պարագայում ևս կարող են անժամկետ մնալ տվյալ երկրի տարածքում։ Փոխնախարարի խոսքով ներգաղթած քաղաքացիները լուրջ ազդեցություն են ունենում Հայաստանի տնտեսության ակտիվության վրա։ 2022 թվականի հուլիսի դրությամբ Հայաստանը ժամանել ՏՏ ոլորտի շուրջ 5900 քաղաքացի, որից 84%-ը Ռուսաստանի Դաշնությունից։ Արմեն Արզումանյանը նշել է, որ ունենք բնակարանային ֆոնդի խնդիրներ։ Վարձով տրվող բնակարանների գները չափազանց բարձրացել են, ինչն ազդել է նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա։ Ունենք մեծ բնակֆոնդ, որը չի օգտագործվում, նշել է նա։ Մոտ 200 000 նման բնակարաններ կան։ Նախարարությունը մշակում է ծրագրեր լուծելու բնակարանային հարցը։ Զբոսաշրջության կոմիտեի ղեկավար Սիսիան Պողոսյանն էլ տեղեկացրել է, որ հուլիս-օգոստոս ամիսներին հյուրանոցները գերծանրաբեռնված են եղել, սակայն տարվա մնացած ամիսներին դրանք թերբեռնված են եղել։ Պատգամավորները նկատել են, որ Հայաստանում, մասնավորապես Երևանում, հյուրանոցների պակասը, ինչպես նաև դրանց սենյակների չհիմնավորված բարձր գները բացասաբար են ազդում զբոսաշրջության ոլորտի զարգացման վրա։ Պատգամավորները գերատեսչությունների պատասխանատուներին հորդորել են սոցիալական գովազդի միջոցով տարածել տեղեկատվություն, որի միջոցով Հայաստան ժամանած անձին կծանոթանան թե իրենց իրավունքներին, թե պարտականություններին։ Քաղաքականության մեջ կանանց դերին վերաբերող հարցեր քննարկել է աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Լիլիթ Ստեփանյանը Լոռու մարզի ՍՈՍԵ հասարակական կազմակերպության ներկայացուցիչների հետ։ Պատգամավորի գնահատմամբ մարզերի, հատկապես սահմանամերձ համայնքների կանայք դրսևորում են ակտիվություններ համայնքային խնդիրների լուծման հարցում։ Հանդիպման ընթացքում հյուրերը բարձրաձայնել են բազմաթիվ հարցեր, որոնք առնչվել են կրթությանը, զորացրված երիտասարդների կրթական արտոնություններին և այլ խնդիրների։ Նմանօրինակ հանդիպումները կլինեն շարունակական։ Հարգելի հայրենակիցներ, այսօրվա իշխանությունների կողմից թմբկահարվող խաղաղության գործընթացի ներքո մենք ականատես ենք լինում Արցախի և Հայաստանի շուրջ ծառացած խնդիրներին և մարտահրավերներին, որոնք գնալով ավելի խորանում են։ 44-օրյա պատերազմից հետո ունենք բազմաթիվ չլուծված հումանիտար խնդիրներ, որոնցից է ռազմագերիների հայրենադարձման հարցը։ Դրանց թիվը գնալով ավելանում է։ Նոր զոհերի, նոր վիրավորումների, նոր տարածքային կորուստների տեսքով։ Վերջերս Ադրբեջանի կողմից Հայաստանին վերադարձվեցին 17 ռազմագերի, բայց առկային բազմաթիվ փաստեր, որոնք վկայում են առավել քան 17 ռազմագերու առկայության փաստի մասին, որը Ադրբեջանը չի ընդունում և շարունակում է պահել իր մոտ։ Նման պայմաններում խոսել խաղաղության պայմանագրից, այն էլ խաղաղության պայմանագրի գործընթացից, կարծում եմ բանականությունից դուրս է։ Մենք նաև օրերս ականատես եղանք տեսարանների, որտեղ ադրբեջանական զինված ուժերը գնդակահարում, բռնության են ենթարկում մեր անզեն զինվորականներին։
նման մոտեցումը անընդունելի է եւ նման իրավիճակում շարունակել խոսել խաղաղության պայմանագրից մի երկրի հետ, որը տարիներ շարունակ հայատյացության քաղաքականություն է սերմանել իր հանրությունում, կարծում եմ, ուղակի անընդունելի է։ Բոլորիս համար տեսանելի է ուժային կենտրոնների լարվածությունը միմյանց նկատմամբ, որը կարող է պայթել հարևան որևէ երկրներից մեկում։ Որպես վառ օրինակ մենք կարող ենք տեսնել Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները։ Այսօրվա իշխանությունների կողմից վարվող քաղաքականության արդյունքում շատ մեծ վտանգ կա, որ Հայաստանը կարող է դառնալ այդ ուժային կենտրոնների շահերի բախման էպիկենտրոնը։ Հարգելի հայրենակիցներ, այսօրվա պայքարը չի գնում ժողովրդավարական լինելու կամ չլինելու, լավ կամ վատ ապրելու համար։ Այսօրվա պայքարը գնում է հանուն պետականության, հանուն յուրաքանչյուրիս ապրելու, ապահով անվտանգ ապրելու և ի վերջո այս կործանարար անիվը կանգնեցնելու համար։ Ամեն օր հապաղելը կարող է ճակատագրական լինել բոլորիս և մեր երկրի համար։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, անցած շաբաթվա ընթացքում խորհրդարանը շարունակել է իր բնականոն աշխատանքները և բավականին ակտիվ, չնայած տեղի չեն ունեցել լիագումար կամ հանձնաժողովների նիստեր, բայց պատգամավորները ակտիվ ներգրաված են եղել աշխատանքային քննարկումներում, գլխադասային հանձնաժողովները զբաղվել են իրենց վերաբերող նախագծերով, այդ թվում տնտեսական, սոցիալական, առողջապահական ուղղություններով և հատկապես հաշվի առնելով, որ այս ամսվա վերջից արդեն մեկնարկելու են 2023 թվականի բյուջեի քննարկումները, պատգամավորները հիմիկվանից արդեն նախապատրաստում են այդ քննարկումներին։ Սակայն անցնող շաբաթվա երևի ամենակարևոր ուղղությունը դա խորհրդարանական դիվանագիտությունն էր և կառավարության մեր գործընկերների հետ սինխրոն ազգային ժողովը նույնպես այդ ուղղությամբ զգալի աշխատանք է կատարել։ Այս ուղղությամբ առաջին հերթին կուզեի առանձնացնել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի պաշտոնական այցը Ռուսաստանի Դաշնություն, Պետդումայի նախագահ Վեչեսլավ Վոլոդինի հրավերով և պարոն Սիմոնյանի և մեր պատվիրակության հետ միասին քննարկումների ընթացքում ինտենսիվ հանդիպումներ ենք ունեցել, հանդիպել ենք թե Պետդումայի նախագահին, թե Դաշնային ժողովի նախագահ Վալենտինա Մատվիենկոյին և Դաշնային ժողովի անդամներին, առանձին հանդիպումներ ենք ունեցել նաև Պետդումայի խմբակցությունների հետ և ունեցել ենք բաց, անկեղծ, ուշագրգիռ քննարկում, ինչպես դաշնակիցները կխոսեն կամ ընկերները կխոսեն մեկը մյուսի հետ, գաղտնիք չէ, որ հայ-ռուսական հարաբերություններում հիմա ամենահեշտ ժամանակները չենք ապրում և հասարակության մեջ որոշակի հարցեր են առաջացել, մեր ռուս գործընկերների մոտ նույնպես այդ հարցերը կային, այդ բոլոր հարցերը տետ-ա-տետ քննարկման ժամանակ մենք ակտիվ շոշափել ենք և կարծում ենք այդ հանդիպումները մեծ դեր են խաղալու փոխադարձ վստահության ամրապնդման գործում։ Բացի այդ, այլ պատվիրակություններ նույնպես այցեր են ունեցել, ԵԽԽՕ-ում մեր պատգամավորները մասնակցել են աշնանային նստաշրջանին և Ադրբեջանի ագրեսիան դատապարտող ելույթներ են ունեցել։ Մեր պատգամավորներից երկուսը մասնակցել են միջխորհրդարանական միության համագումարին և ներկայացրել են ադրբեջանցիների վայրագությունները, հատկապես կին ռազմագերիների նկատմամբ ընդհանրապես վերջին իրադարձությունները, և մի պատվիրակություն էլ ունեցել ենք բարեկամական այց դեպի Իրան, որը նույնպես շատ արդյունավետ է ավարտվել։ Ուրախալին այն է, որ այս բոլոր միջխորհրդարանական հանդիպումներին և դիվանագիտական աշխատանքներին մասնակցել են մեր ընդդիմադիր պատգամավորները, ինչը վկայում է այն մասին, որ չնայած ներքին հակասություններին և տարաձայնություններին, արտաքին ճակատում մենք պետք է գործենք որպես մեկ միասնական բռունցք՝ Իշա Հայաստանի Հանրապետության պետական շահի։ Շնորհակալություն։